Շնորհակալ եմ շատ։ Հարգարժան պարոն վարչապետ, հարգարժան գործընկերներ, նիստին հետևող հարգարժան հայրենակիցներ, դե ինչ պիտի ասի նախկին ընդդիմադիրը, որը այս ամբիոնին մոտենալիս հիմնականում բոլոր առիթները օգտագործել է ասելու համար, որ երկրում կա կոռուպցիա, որ երկրում կա թալան, որ երկրում կա անարդարություն, որ չկա իրավահավասարություն, որ կա իշխանության չարաշահում, որ պետք չէ վերաձևել իշխանությունը երրորդ ժամկետ ապահովելով այն ժամանակ իշխող հանրապետականի և հանրապետականի ղեկավարի համար, բնական է պիտի ասեմ, որ լավ է, որ երկրի ղեկավարի թեկնածուն հրճակում է այստեղից այն ամենը, ինչի վերաբերյալ փափագել ենք, մտածել ենք և փորձել ենք բարձրացնել ու իրականացնել շատ երկար տարիներ։ Հիմա պիտի արտահայտեմ, ինչպես հարցիս նախաբանում ասեցի, մի շարք մտքեր, որոնք ըստ իս առաջացած հույսի ու հավատի հիմքի վրա կարողանանք զարգացնել երկիրը և բավարարել մարդկանց այն ակնկալիքները, որոնց բացակայությունը և բերեցին տոտալ դժգոհության դրսևորման։ Չափազանց գովելի եմ համարում, պարոն վարչապետ, որ դուք այս բոլոր ամիսների ընթացքում, եթե կարելի այդպես ձևակերպել, չեք կտրվել ներքևից։ Տիրապետում եք տեղեկատվությանը, որը կարող է արտահայտել, ասենք, քաղաքացիների ինչ-որ մի խումբ կամ ինչ-որ մի հասարակության փոքր սեգմենտ կամ նույնիսկ այդ մեկ քաղաքացի։ Չգիտեմ, կլինի դա լրատվական միջոցներով, կլինի դա սոցիալական ցանցերի միջոցով, թե առօրեական կենցաղային կամ աշխատանքային շփումների միջոցով մարդկանց հետ, բայց դա շատ կարևոր է։ Հատուկ ընդգծում եմ, շեշտում եմ և ուզում եմ հուսալ, որ դա կլինի միշտ։ Եվ դա հիմնական խնդիրներից մեկն էր նախորդ նախագահների, նախորդ իշխանությունների, վարչապետների, որոնք կտրվում էին իրականությունից, կտրվում էին ներքևներից, շրջապատվում էին մի խումբ անձանցով, որոնք իրենց մատուցում կամ զեկուցում էին այն, ինչ գտնում էին նպատակահարմար, և կյանքի նկատմամբ երկրում նրանց վերաբերմունքը ձևավորվում էր ըստ այդ։ Կադրային քաղաքականության մասին արդեն առիթ ունեցանք խոսել։ Հիրավի շատ մեծ թվով մարդիկ քննարկում են այդ հարցը և շատ կուզեի, որպեսի կառավարության պատկերը ամենևին չբացառելով և ընդունելով, որ այսօր էլ կան հիանալի կադրեր, իրենց փայլուն արդարացրած նախկինում անձինք և չափազանց մեծ պոտենցիալ ունեցողներ ևս, բայց կուզեի, որպեսի կառավարության պատկերը ընդհանուր առմամբ դրսևորվի հանրային գիտակցության մեջ ոչ միայն անհատ վարչապետ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ վստահությամբ, այլ ողջ այդ ինստիտուտի, որն իսկապես, ինչպես ճիշտ ասում եք, պիտի իր ուսերի վրա տարի տարանջատված, բաժանված պատասխանատվություն յուրաքանչյուրի մասով։ Ինչ է անհրաժեշտ հաջորդիվ, անհրաժեշտ է, որպեսի ազգային ժողովի լուծարումից և անպայման չափազանց արդար, թափանցիկ, յուրաքանչյուրի արտահայտած քվեի, այսինքն նետած քվեաթերթիկի համապատասխան արդյունք արձանագրող ընտրություններից հետո, երբստեղության կսպառվեն որևէ քաղաքական խնդիրները և խոչընդոտները, երկիրը թևակոխի զարգացման փուլ, ուստի ինչ ներդրումներ։ Հազար ու մի հարցով այսօր հնչած երկխոսություններ եղան, մոտեցումները հասկանալի են։ Կարծում եմ արժի ուշադրություն դարձնել նաև այն յուրահատուկ առաջարկներին, որոնք որ և այս ընթացքում փոփոխությունների հետևանքով պարբերաբար հնչեցնում են առանձին մարդիկ, կազմակերպություններ, գիտնականներ, նաև ասեմ ձեզ, միգուցե կլինեն այլ ոլորտների ներկայացիչներ, որոնք իրենց նախաձեռնությամբ, ըստ էության օգտագործելով արդյոք միջոցները, չներգրավելով անհնարին նյութական կամ գործիքակազմին վերաբերող միջոցները, այսինքն ռեալության մեջ, պրագմատիկ մոտեցմամբ առաջարկում են թերևս զրոյից ստեղծել արդյունք, հետևաբար ավելացնել, նպաստել հնայի ավելացմանը, աշխատատեղեր լրացնել,
արտահանման գծով ներդրումներ, այսինքն եկամուտներ ապահովել պետության համար, օրինակ, այդպիսի մի ծրագրով մեզ մոտեցելեն, եթե կլինի ցանկություն, սիրով կմիջնորդենք կամ կներկայացնենք ինքներս, Սևանա լճի, իսկ դուք նշեցիք, որ դա ձեզ համար կարևորագույն հարց է, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից հետո, Սևանա լճի ոչ միայն ջրային ավազանի պահպանման որակապես զարգացման, այլև արտադրողական, այսինքն ձկնային պոպուլյացիայի ապահովման մասով 8-ից 10 ամսվա կտրվածքով հնարավորություն հասցնել այն գրեթե 90-ականների արտադրությանը ձկնամթերային և հետևաբար նաև արտահանմանը։ Մի խոսքով կարևորում եմ նոր ծրագրեր լսելու, նոր ծրագրեր ընդունելու, նոր ծրագրերին նախ բարոյական, հետո հնարավոր այլ աջակցություն ցուցաբերելու տարբերակը, խնդիրը։ Կրթություն, դաստիարակություն, քաղաքավարություն, մենք լուրջ պրոբլեմ ունենք, մենք տասնյակ տարիներ թույլ տվեք այդ բառը կործանել ենք կրթությունը։ Մենք չենք ստեղծել լուրջ և երկարաժամկետ հեռանկարով արդյունավետ քաղաքացու պատրաստման պրոցես։ Ընտանիքից հետո մարդիկ հայտնվում են դպրոցում, դպրոցից հետո հայտնվում են բուհերում, բուհերից հետո հայտնվում են չես հասկանում ինչ ոլորտներում, որպեսզի իրենց առօրյական խնդիրները կարողանան լուծել, ինչ որ եկամուտ հայթայտելով։ Կրթություն, դաստիարակություն, ամուր, կայուն, առանցք ունեցող, համոզմունք ունեցող, դիմացինին հարգող, ընդհանուրը հաշվի առնող ու հարգող քաղաքացիների ձևավորում, խնդրում եմ սրա վրա մեծ ուշադրություն դարձնել, վստահ եմ, որ դուք ինքներդ դրա կողմնակիցն եք։ Արտաքին քաղաքականություն, կամոտեցում, որ այսօր պրոբլեմները արտաքին հարաբերություններում լուծման միտումներ արձանագրելով հանդերձ թերևս ստանում են զարգացման ճանապարհով, բայց լրջագույն հետևանքներ սպասել դրանից չարժե։ Ես ունեմ հակառակ կարծիք և տեսնում եմ, թե ինչ մեթոդներով, օրինակ Ռուսաստանի դաշնությունից, այսօրվա հայաստանյան իրականության պայմաններում կարելի է բերել ներդրումներ, որոնք հնարավորություն կստեղծեն և արտադրողականության ծավալներ ապահովելու, և էքսպորտ-իմպորտ համադրության մեջ Հայաստանի համար լրջագույն հասույթներ ունենալու և այլն։ Եվ վերջապես, իհարկե, ընտրություններ։ Ես ձեզ խնդրում եմ, ու երեկել այս դահլիճում խոսել եմ, աղաղակել եմ այդ խնդրի շուրջ, արեք ամեն հնարավորը, որպիսի ընդունվի նոր ընտրական օրենսգիրքը, որովհետև անհամեմատելի է հինն ու նորը, օբյեկտիվ հնարավորությունների առումով այս ընտրություններին որակ ապահովելու համար։ Եվ ողջունում եմ այն բոլոր խոսքերը, որոնք որևէ մի ընտրական տեղամասում կամ տեղամասի մերձակայքում կամ այլուր ընտրողին գումար կամ որևէ նյութական շահ առաջարկելու դեպքում կամ թրծակի մեջից որևէ մի քվեատերթիկ տեղից տեղ տեղափոխելու դեպքում անմիջապես առաջացնում են դա իրականացնողի համար այլևս ճաղավանդակների հետևից երկինք ու արև տեսնելու պատկերավոր նկարագիրը։ Ես դա ողջունում եմ, շատ կարևոր է, որպեսի դրա մասին իմանան, որովհետև և ընտրատարածքային, և տեղական, տեղամասային հանձնաժողովները ընտրական ձևավորվելու են մեծի մասամբ այն նույն մարդկանց կողմից, ովքեր սովոր են, որ ընտրությունների արդյունքը ստալինյան արտահայտությամբ կախված է ավելի շատ նրանից, թե ինչպես են հաշվելու, այլ ոչ թե նրանից, թե ինչպես են քվեարկելու։ Եվ վերջապես զգոնեղեք իմ հորդորը ձեզ և նոր կառավարությանը, բոլոր այն մարդկանցից, ովքեր ես այս օրերին հատուկ եմ դա անընդհատ ընդգծում, հրեշտակի թևերն առած իշխանության հայացքը փնտրելով փորձում են երթվյալ հեղափոխականների կերպարով այլևս ողջունել նոր իրողությունները։ Սիրում եմ մի արտահայտություն ձեզ հայտնի Մարկ Տվենից, ասում է, the two important days in your life, the day you are born and the day you find out why. Ուստայ եմ բոլորը հասկացան, հա, երկու կարևոր օր կա մարդու կյանքում, օրը երբ ծնվեց և օրը երբ հասկացավ ինչի համար, էլա ոնց կարելի է կյանքի ընթացքում մի 100 հատ օր ունենալ, երբ պարզվում է, որ չէ, այս օրներ և դու այլևս այսրա համար ես ստեղծվել։ Շնորհակալ եմ ուշադրության համար։